Վերադարձանք տավ Ռագլեր Սայտոներ եւ քանի որ ժամանակը սուղ է արդեն շուտ ներկայացնենք մեր յուրին, որովհետեւ բավական հետաքրքիր միասնավորություն է եւ բավական երկար անցած տարիներու ընթացքում եղել է երիտասարդ մեզ մոտ հիթ շքերտում Անիտ Համրազյանն է մեր հյուրը, ով չի նանի։ Բարի գալուստ, գիտեմ որ ասում ապրում ես Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ինչ քամիներ բերեցին քեզ այստեղ։ Ասեմ որ ծնվել մեծացել եմ Ամերիկայում։ Ինչ քամիներ բերեցին։ Ուղղակի որ ես առաջին անգամ եկել էի Հայաստան 2004 թվականին, որից հետո 2005 եւ բավականին երկար ժամանակ էր չէի այցելել, որոշեցի որ բայց տեսահոլովակները ստեղ կար եւ մենք ցուցադրում էինք։ Այո։ Նաեւ ես գիտեմ որ ունեցել ես մասնակցություն կինոյում նկարվել ես։ Այո։ Որոշ սերիալներում նկարահանվել եմ։ Շատ լավ։ Նաև ես գիտեմ, որ պրոֆեսիոնալ երաժշտական կրթություն ունես, հա, ավարտել ես ԱՄՆ-ի Setrix Vocal Music Academy-ն։ Դա ինձ թվում է բավականին լուրջ կառույց է։ Ինչ ժանրում էին ինչ մասնագետները պատրաստում։ Հանդես եկող մասնագետները։ Իրանք շատ պրոֆեսիոնալ մասնագետներ ունեն, սկսած Madonna-ից, Michael Jackson-ից եւ Queen-ը բան, բոլորը այդտեղ են սովորել, եւ նաև հիմա հաճախում եմ դասերի, որովհետեւ վոկալը այնպիսի բան է, ինքը ոնց ասեմ, մուսկուլա։ Եթե չհետևես, ուրեմն ինքը։ Այո, եւ հիմա պարապում եմ Իդայի մոտ Ամերիկայում նորից։ Հա, Աղախանյան ջանի Բեկյան Իդայի մոտ։ Այո։ Շատ լավ է, կբարևես մեր կողմից։ Իրոք շատ լավ պրոֆեսիոնալ դասատու է։ Նաեւ գիտեմ, որ ունես տեսահոլովակներ մոտ 10-ից ավելի։ Ահա։ Չէ՞։ Այո։ Որը որ իսկ այսօր որն ենք դիտելու։ Այսօր ծրագրում է family tree-ն դիտեինք, ընտանեկան ծառ, այսպես տեսողովակը, բայց իրականում այսպես վերջին պահին որոշեցինք, որ Անիի գործունեությունից մեկ այլ աշխատանք ներկայացնենք, Bounce։ Ասեմ family tree-ն էլ նոր կլիպ է, եւ Bounce-ը նորից նույն ժամանակի հատվածում են դուրս եկել։ Bounce-ը զուգ երկա Երևանցի խմբի հետ։ Միկո Երևանցի։ Ոչ, Միկո, Ռաֆո, Հայկո, երեք տղաներ են, Երևանցի խումբը։ Իրենց հետ ենք երգում։ Երգը գրել է երաժշտությունը Միկոն է գրել, Mix, եւ խոսքերը Երևանցի խումբը կատարում ենք մենք, ես եւ իրենք։ Ռեժիսորը Քոջին է, այո, Քոջի։ Ոչ, Կարեմ Մանթաշյան։ Դուք ասում եք family tree երգի մասին, ես ասեմ Կարեն Մանթաշյանի խումբը Մանթաշով production։ Այդ թիմից Կավենի Կարեն Մանթաշյանն է։ Այո, Մանթաշով production-ը Ամերիկայում։ Իրենց ասեմ առաջին կլիպն է։ Ներկայացնում են Bounce երգը, մեր երգը նկարահանվել է Playhouse կլուբում։ Խաղատուն կլուբում Հոլիվուդի եւ ներկայացնում ենք ժողովրդին։ Հուսով եմ, որ տեղեկությունները ձեզ ներդրեցնենք ԱՄՆ-ի Gold Star մրցանակաբաշխության մրցանակակիրը հանդիսանում 2009 թվականի առաջին սկավառակը լույս ընծայվեց, կոչվում էր Թամրան։ Թամրանի, որը կոչվում է Թամրազյան, Թամրազյան Անի։ Եվ երկրորդ ձայնասկավառակը լույս տեսավ այս տարի 2011 թվականին, որը սա է, կոչվում է Transformation, Վերափոխում, որովհետև ինքը ոչով շատ տարբեր է իմ նախկին ալբոմից, ինքը pop, dance, house ոճի մեջ է, ունի 16 երգ մեջը եւ անգլերեն լեզվով է, որը նախկին ալբոմը հայերեն լեզվով էր։ Շատ ուզում եմ դիտեմ տեսողովակը։ Նմանապես եւ ասեմ, բավականին շատ լավ հայերեն խոսում է։ Այո, զարմանալի է, որովհետեւ սովորաբար եթե այստեղ Երևանում ծնված լինեիք, այնուհետեւ տեղափոխվեք ԱՄՆ ապրելու, դեռ հասկանայինք։ Բայց եթե ԱՄՆ-ում եք ծնվել եւ այդպես մեզ լավ ականջին սովոր, հա, Երևանցիներին վարժ հայերեն եք խոսում, ապա դա իսկապես շատ լավ է, եւ ընտանիքը։ Ընտանեկան։ Ես հայ եմ եւ կարծում եմ, որ կարեւոր է, որ պահպանես քո լեզուն, դա ով ուզում ես եղի։ Դիտենք տեսողովակը Անիտ Համրազյան, նոր տեսողովակ Bounce։ Այդպես է կոչվում տեսողովակը, խնդրեմ, դիտենք։ 2011 մեկ մի րոպե, ոնց որ արդեն ժամանակն ա մոտեցել, նոր թիվ, նոր սկիզբ, նորություն, նոր բան, սուտ խոսալ չկա, մենք լուրջ դեմքեր ենք իրական, նորություն, համբերություն, հեզ բառերը կարևոր չի կա երաշտություն, նորություն, նոր լուսավորություն, ազատ ջահելություն, նոր ուղղություն, ստեղ ենք, մեզ ոչ մեկ չի կար,
դիպի վեր հետ բերել ենք բիս բիս Never նվի Everybody let's bounce Everybody just bounce Everybody let's bounce Let me see you bounce Ռիթմի ես եմ լիրիկալ հերես եմ ալկոհոլային հերոս եմ մի շիշ պատրոն ես լավ եմ նվի մնդս ռիթմը ռապտակը մեր վերած որակը մակարդակը մեր նպատակը միայն մեկն է մատուցենք որակ որի դեմ խաղ չկա Մեզ ոչ մեկ չի կարա խանգարի դիտի Մեր հետ բերել ենք բիս բիս Never նվի Everybody let's bounce Everybody just bounce Everybody let's bounce Let me see you bounce Ինչի ես զարմացած, ոմանք է տամնած, ոմանք է զարգացած Իսկ ես հիմա զինված, մի քիչ էլ տաքացած Ես մտքերով լցված, արձակում են ինձ ակարդ է պեյս I'm on top of my game, we came to make you bounce and shake the place I'm killing these things, basically watching me fly in the space So if you know what's up, let me see your hands up Bounce, bounce, everybody, let's get naughty, it's my party Դիտեցինք նոր տեսահոլովակ մեր եթերում արգելեր ստայտողներ, որ ներկասեց Անի Թամրաջյանը։ Բայց հասկացանք նա ինչը, պաստոն զսպանակը երբ սխվում ես, այո, և նրա հետադարձ պաստորեն ֆիզիկայի օրենքներով հետադարձ շարժումը, որը որ այդ մի խոսքով միջև հանք չել այդ ամպլիտուդային շարժումը, կոչվում է բայց։ Բացատրեցի։ Մեջ էլ էին տենց բանկսան։ Դա բարային շարժող ու կարծիքով նոր, հա՞, այս մի քայս որ նոր ավոճ ինչ որ The pop house, հա, այսպես dance ժանրը, որ մի խոսքով Ես ընդհանրապես սիրում եմ նոր բանկորցեր, նոր երգեր, նոր ինքս ինձ ոնց որ challenge անեմ։ Այսօր բարելու շորեր հետ կհակնես, կգնանք կլապ և այս երկի տակ մի քիչ դոպինգ բաունս կանեք։ Բայց ավելի շատ այսպիսի ոճակ ես հոգի հարազատ, թե դանդաղ, ավելի մելոդիկ։ Գիտեք ոնց, ինձ մոտ տրամադրության հետ կապ ունի, ես ցանկացած երաժշտություն, ցանկացած ոչ ինձ դուր է գալիս։ Եվ ոնց ասեցի, սիրում եմ փորձել տարբեր ոճեր, ինքս ինձ փորձել տեսնել, ես կարող եմ թե ոչ, այտենց նոր փորձի վրա է ամեն ինչ, պետք է փորձես տեսնես, դուր կգա թե ոչ։ Որակ ես քո դասատույի, դա ինչ ասում։ Ասեմ, ես ինձ ավելի հարազատ գտնում եմ այս ալբոմի ոճի մեջ, որ ես պատրաստին եմ։ Կան նախորդ, այո, և իմ ներդրումը շատ-շատ կա այս ալբոմի մեջ, ամեն ձևի ցանկացած բան, որ այս ալբոմի հետ կապված է, կամ ինքս ինձ հետ, որ գործ, դա լինի կլիպ, դա լինի ռեկլամ, խոսք, երգ, երաժշտություն, ցանկացած բան, իմ ներդրումը մեջն է, անպայման։ Բայց այդպես էլ չիմացանք Երևանում գործերով ես, թե պարզապես կարոտից դրտված, եկել ես հարազատներին, բարեկամներին տեսնես։ Գործերով ուղղակի ուզեցա մասնակցեմ ձեր։ Իսկ ելույթներ նախատեսել ես ինչ-որ, չգիտեմ, կատարումներ, շուտով պետք է վերադառնամ, պետք է վերադառնամ և ինչու չէ, պատրաստում ենք
շատ մեծ հավանակությամբ երկու տարի ամռանը այստեղ համեր կունենա։ Իսկ որևէ զուգ երկեր պատրաստում է, որտեղ հիմա այնպես մոդա է, չէ՞։ Մեզ մոտ էլ այստեղ Երևանում նույն ժանրում աշխատող շատ տաղանդավոր երիտասարդ։ Ասեմ, ուրեմն ալբոմը, որ լույս տեսավ Ամերիկայում մայիսին, ինքը ունի 3 երգ ունեմ այնտեղ զուգ երգ, մեկը այս Bounce-ն է, մեկը ժողովուրդը արդեն գիտի Change երգը, որ Միկոյի հետ եմ կատարել, եւ մեկ Սևամորտ երգիչ հետ երգ կա ալբոմի վրա, որը կոչվում է Dance All Night, բարենք ամբողջ գիշեր։ Եվ ինչու՞ չէ, եթե առաջարկ լինի, եթե ամեն ինչ ճիշտ լինի, իրար ճիշտ հասկանանք, ոճերը ճիշտ բռնի, ինչու՞ չէ։ Իսկ Ամերիկան փորձում ես ներխուժել այնտեղի շուկան։ Այո, անպայման։ Հենց դրա համար ուզեցա այս ալբոմը կառուցեմ, որովհետև կարծում եմ, որ անգլերեն լեզվով երգը կարող եմ իրեն ներկայացնել ավելի international։ Եվ ինչու՞ չէ, եթե գործենք բռնել, պետք է մինչև վերջ գնանք։ Չգիտենք, թե կյանքում մեզ ինչ է սպասվում, բայց մեզանից գնում է փորձել։ Ես հուսով եմ, որ դու այդպես նախանձախնդիր կերպով շատ բաների կհասնես, որտեվ ինչ ասվում էր, հստակություն էի զգում մեջ։ Այ օրիորդը պատրաստ է պայքարել մինչև վերջ, զգացվում է։ Շնորհակալ եմ։ Լավն ու բարին անիջ։ Անի Թամրազյանն էր արգել երուսաղեմի մեր հյուրը, պարզապես սահմանափակված են ժամանակով շատ, հակառակ դեպքում կան դեռ մի քանի հարց եւս կապված քո Ամերիկայի միացանալների այսպես ծավալած գործունեության հետ, բայց հուսանք որ երբ կվերադառնաս արդեն կպատրաստվես այստեղ համերգի ելույթի, մենք այդ ժամանակ ես եւս մեկ անգամ հրավիրենք անի քո դուլտուղությամբ եւ փորձենք մի փոքր ավելի շատ տեղեկություններ ստանալ եւ փոխանցել հաղորդել մեր երկրպագուներին, երաշտասեր հեռուստադիտողներին վերաբերող քո իսկ նոր արդեն կատարված աշխատանքները եւ ինչու որ քիշենք նաեւ քո երկու սկավառակները՝ Թամրան եւ նոր վերջինը Transformation-ը, որը ինչպես դու նշեցիր, քեզ ավելի հոգեհարազատ է եւ ավելի քոնն է, քան նախորդ աշխատանքը։ Հաջողություն ենք քեզ շատ ցանկանում։ Շնորհակալություն, հաջողություն ձեր հաղորդմանը։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Ամենայն լավն ու բարին բոլոր հայերին։ Շնորհակալություն։ Իսկ այսօր այսքան արգելել շտայտորներ, կանդիպենք արդեն վաղը եւ կրկնենք ասենք բարև ձեզ, եթերում ակորդ է, ձեզ հետ է միշտ Արամը Շախյան, Արտուրը Հովանիսյանը եւ ձեզ ցանկանում ենք հաջող աշխատանքային շաբաթ եւ ինչու ոչ, առանց այսպես իրադարձությունների, տհաճ իրադարձությունների օրվա շարունակություն այսօր։ Ցտեսություն։ Ցտեսություն, լավ եղեք։